Պատերազմ Հայաստանին, ամեն մի հարց ունի մեկ պատասխան։ Այսօր Նիկոլի պապաների պապաները, այսինքն տակակահայերի տականքահայերը մեզ հայտարարել են պատերազմ, որը արդեն երկար ժամանակ այդ պատերազմը գնում է, և այսօր իրենց Նիկոլիկի օգնությամբ կատարում են վերջին այդ քայլերը մեր նկատմամբ։ Եթե մենք 5 դարերը չքննարկենք, միայն քննարկենք, որ 10-րդ դարից ինչի անգլիացիք բերեցին սելջուկ թուրքերին Հայաստան, մոնղոլները եկան գնացին, արաբները նահանջեցին, ռոմյացիք եւ այլն, իսկ նրանք մնացին, ապա կհասկանանք, որ մեզ մեր տարածաշրջանից անգլիացիք ցանկացել են դուրս մղել եւ բերել այս լկտի ցեղախմբերին, ազգերին վերացնում են այս կեղտոտ ցեղախմբերին, բերում մեր փոխարեն մեր էթնիկ հողի վրա։ Ոչ միայն 1915 թվականին, որից հետո նաև Լենինի և Ստալինի կեղտոտ խաղի միջոցով Նախիջևան և Արցախը տրվեց Ադրբեջանին, նաև 90-ական թվականներին 300,000 հայ արտաքսվեց այստեղից, բայց ուշադրություն մենք դարձնենք այստեղի վրա։ Լիբանանում անթատ պատերազմներ են լինում, ինչպես նաև պատերազմներ էր Եգիպտոսում և այլն, բայց հիմնականում Իրաքում այդ կեղծ պատերազմը, որը անգլիո-ամերիկացիք սարքեցին և իբր Սադամը քիմիական զենք ունի, Սադամին ոչինչ ասրեցին, միևնույն ժամանակ մեր հայկական գաղութները այստեղ վերացան հայերիս, մեր էթնիկ հողերից նրանք բնաջնջում են։ Այո, այս ամենը այստեղ ինչ երևում է, մեր էթնիկ հողերն են եղել իրականում։ Կրկնեմ, բացի պաղեստինցիք, այստեղ ոչ մի հին ցեղ կամ ազգ գոյություն չի ունեցել, միայն հայերս և պաղեստինցիք։ Եվ մոտ 5-6 տարի արդեն Սիրիայի մեր հայությանը, որոնք արմատներով ամենամաքուր և ամենամոտն են մեր իրական Հայաստանին կանգնած հայերը, նրանց են ոչնչացնում։ Եվ նրանք և Իրաքի հայերը եկան Հայաստան, և Լևոնի, Ռոբերտի, Սերժիկի կեղտոտ ձեռքերով նրանք նորից թքեցին այդ երկրի կեղտոտ օրենքների ու նման վարվելակերպի վրա, հեռացան այլ երկրներ։ Այսօր հարվածի տակ է նաև Իրանը։ Եթե Իրանի հայությանն էլ մենք կորցնում ենք, մենք այստեղ մնում ենք մենակ, մեզ Նիկոլի կեղտոտ խաղի միջոցով, որը մտել է 4-րդ վարչապետ կամ 4-րդ կառավարիչ Հայաստանի Լևոնի նշանակած Արցախը կհանձնի, հետագայում թուրքերը արագ կվերցնեն սա, մեզ կմնա միայն հարց է դայել ջավախքը, քանի որ վրացիներին չեն կոտորելու։ Եվ այս կեղտոտ խաղում փոխանակ մենք ուժեղանայինք թուլացանք, քանի որ հայոց ղեկին նստած էին թուրք և երկու ջհուդները։ Թուրք հոր կողմից և երկու ջհուդները, որոնք բոլորն էլ ԿԳԲ-ի լրտեսներ են, ԿԳԲ-ի գործակալներ, Լևոնը Իսրայելի հատուկ ծառայությունների լրտեսներ, որը Մարիոթ հյուրանոցից է ստանում իր բոլոր հրահանգները, միևնույն ժամանակ մասոնական արևելյան օթյակի անդամ, որտեղ Հայաստանի ոչնչացման ծրագիրն է կատարվում, և 30 տարիներում ալան թալան Հայաստանի բնակչությանը ստիպողաբար արտաքսում մեր երկրից, ինչպես Օսմանյան թուրքերն էին կատարում, և փաստը մեր առաջ է. Հայաստանի Սովետական Սոցիալիստական Հանրապետություն, Հայաստանի Հանրապետություն, արդյունաբերություն, 1200 խոշոր ու միջին գործարաններ չաշված մանր մունրը, և այսօր ոչինչ չունենք, բացի ջերմուկի, կոնյակի և մի քանի նմանատիպ գործարաններ, որոնք համարժեք չեն այս գործարաններին, նրանք ընդհանրապես համարժեք չեն։ Գիտություն ունենք 36 գիտատեխնիկական ինստիտուտներ, որտեղ փորձեր և դյուտեր էր կատարում, այսօր ոչինչ չունենք։
արվեստ եւ արեսներ բոլորը ավիրել ոչինչ ասել են, թալանել նույնիսկ Մատենադարանն ու թանգարանները, իսկ Հայաստանում միակ արվեստը, որը դա ռաբիզն է, ժողովրդին դարձրել են կրկեսի ծաղարածուներ, որտեղ տեսնում ես ձեռքերը տնկած միայն պարում են։ Ապահով մարդ, Սովետական Հայաստանում ունենք 3.5 միլիոն ապահով մարդ, որոնք միջինը գոնե ամենից քիչը 1000 ռուբլի բանկերում փող ունեին, իսկ այսօր ունենք միայն 2000 տականքներ, որոնք հարուստ են, մնացած ամբողջ ժողովուրդը աղքատ է։ Հայ մարդու փչացում աշխարհով մեկ տարածված են, եւ Հայաստանում եւ ամբողջ աշխարհով 40,000 հայ պորնիկներ, սա ամոթ է, նույնիսկ այս բառը օգտագործենք, բայց դա փաստ է, որ 40,000 հայ պորնիկներ կան։ Հայի գենը այնքան ուժեղ գեն է, հատկապես հայ կնոջ գենը, 70,000 տարի հայ կնոջ գենը չի փոխվել, եւ հայ կինը, եթե լինի բարոյական եւ լավ ապրելակերպ ունենա, հայի երեխաները աշխարհը շուրջ կտան, եւ դրա համար Լևոն Տեր-Պետրոսյանը ստեղծել էր ծուրտ, մուրտ, սով, աղքատություն տարիները, որպեսզի հայի կանայք իրենց ընտանիքները պահելու համար դառնան պորնիկներ, հայի գեններ ոչնչացնում։ Մեր գենը ոչնչացնողին այսօր մենք թողնում ենք նորից հաչա, նորից ելույթներ ունենա։ Նարկոմաններ 62,000, Սերժ Նարիմանովի ամբողջ ընտանիքը մատակարարում է 60,000, որը այժմյան Գյումրիի կամ Վանաձորի քաղաքի չափ բնակչություն, նույնիսկ այնտեղ այդքան էլ չկա, այսքան մարդ մեկ քաղաք Հայաստանում միայն Սերժը թունավորում է նարկոտիկով։ Միասեռամոլ, այս մասին հայը ընդհանրապես պետք է մոռանա, այդ մի 10-20 կեղտոտ լակոտներին պետք է Հայաստանից վտարել, եւ պետք է ասվի, ինչպես Հայաստանում վիտրիզից էլ սթափարաններ, Ռուսաստանում ամբողջ սովետական միությունում կար մեր մոտ չկար, քանի որ մենք մաքուր ազգ ենք, նույնն էլ այսպիսի բան մեզ մոտ չի կարող լինել, քանի որ չկան, եւ այդ մի քանի սրիկաներին պետք է հեռացնել երկրից, քանի որ դա ամենից սարսափելի ամոթն է մեր ազգի համար։ Տերտերներ, հոգևորականներ, այդ միասեռամոլները նույնպես սրանց մեջ են մտնում, 11,000, 0.5% կամ ամեն 200-ի մարդուն մեկ հոգևորական, ոստիկաններ, ամեն մի ոստիկան հսկում է 73 մարդու, այսինքն որտեղ էլ մենք ինչ կատարենք, Նիկոլ Փաշինյանի այս ոստիկանները կարող են այդ միտինգ ցույց ամեն ինչ ոչնչացնել, դրա համար Նիկոլը չի ծրում այդ 30,000 ոստիկաններին սրանց եւ այլն, որովհետեւ նա նույնպես կեղծ է եւ նրանք իր քամակն են պահում, արտաքսվածներ, ոչ թե արտագաղթացնել, այլ արտաքսվածներ, 3.5 միլիոն մարդ, 160%-ը։ Ինչու համար 160%-ը եւ 3.5 միլիոն, քանի որ ջահելներն են, երիտասարդները միշտ Հայաստանից գնացել եւ այնտեղ նաեւ աճ են տվել։ Դրա համար, իսկ Հայաստանում ծերերը մնալով, ծերերը մահացել են, իսկ այնտեղ ավելի շատացել ենք մենք, քան Հայաստանում։ Սա ոչ ոք չի կարող կեղծել, որովհետև 3.5 միլիոն մարդ հեռացել է Հայաստանից, պլյուս դրան ծնվածները, այս ամենը միասին 3.5 միլիոն մարդ։ Սա ինչ է նշանակում, որ այս երեքը հայ են կամ ազգանվեր գործ են կատարել իրենց 30 տարիների ընթացքում, գողացել խոշորումիջին գործարաններ, այսքան հանքեր տրանսֆերնել, Սովետական Հայաստանից մնացած խնայողությունները ժողովրդի ունեզրկել են, վարկեր են վերցրել, բոլորը իրենք լափել, տարանցիկ նարկոբիզնեսից 54 միլիարդ ԱՄՆ դոլար, իսկ այս ընդհանուրը 177 միլիարդ, իսկ ընդհանրապես նրանց ձեռքում է գտնվում չօգտագործված փող 108 միլիարդ ԱՄՆ դոլար, որը 20 հատ Հայաստան կկառուցեր, ինչպես Շվեյցարիան։ Հայաստանի 4-րդ կառավարություն, երբ այս սողունին 98-ական թվականներին Լևոնը պատրաստում էր, հենց այդ ժամանակ պետք է հասկացվեր սա ով է, և սրան ընդհանրապես տոն պետք է չտրվել, և
որտեղ հանդիպվեր, ասել ձայնդ կտրի եւ վերջացրա, դու ոչ ոք ես, դու լկտի լակոտ ես։ Եվ այսօր, այս մի քանի օրը Լևոն Տեր-Պետրոսյանը առաջարկում է եւ Նիկոլոսը համաձայնվում է եւ նրանք հանդիպում են։ Հանդիպման պատճառը նա է եղել, որ նրանք քննարկել են Արցախի հարցը, բայց ինչպես Նիկոլն է շեշտում, նորություն չասեց Լևոնը իրեն, քանի որ ինքը ամեն ինչ գիտեր։ Այսինքն Նիկոլը երեք պետությունների նախագահների շպիոնն է եղել, ինչ կատարվել է Արցախի հարցով, թեկուզ գաղտնի փաստաթղթեր միայն նախագահ եւ մի քանի արտաքին գործերի նախարար եւ մի քանի օկ են իմացել, ամբողջին Նիկոլը տեղյակ է եղել։ Սա Նիկոլի կողմից մի կեղտոտ քայլ էր, որով ինքը ապացուցեց, որ ինքը իրոք լրտես է հանդիսանում Լևոն Տեր-Պետրոսյանի կողմից, որոնց բոլորին պետք է վերացնել։ Քննարկենք ավելի պարզ, թե ինչի համար Լևոնը հանդիպեց Նիկոլին, ոչ թե քննարկում էին, այլ տականքահայրը հրանգներ էր տալիս այս սողոն ինֆուզորիային, ինչը կատարվեց նաև 2016 թվականի ապրիլի պատերազմից հետո։ Սերժ Նարիմանովը ամեն օր գնում էր պատերազմից հետո Լևոնի տուն շախմատ խաղալու, երկիրը կործանվում էր, նրանք շախմատ էին խաղում։ Պատճառը նա է, որ Նարիմանովի սենյակում կարող էր իսկական հայերից որևէ մեկը լսող սարք տեղադրած լիներ, եւ երկուսի ազգադավ եւ լրտես լինելը բացահայտվեր։ Դրա համար նա գնում էր այնտեղ, որտեղ լսող սարքեր չկար, եւ մյուս երկուսով միասին ազգականտ, ազգակործան քայլեր էին կատարում։ Նույնը Լևոն Տեր-Պետրոսյանը գնաց Արցախ, քանի որ Բակոն նույնպես ջհուդ է, ինչպես Սերժ Նարիմանովը, նրանք երկուսն էլ Արցախի ջհուդներից են։ Դրա համար Բակոն ու Լևոնը դուրս եկան մանգալու, եւ այդ մի քանի րոպեն բավական էր, որպեսզի Լևոնը իր հրահանգները տար Բակոին, թե ինչ անեն, ինչպես նաեւ Արցախը թուլացնեն, որ ադրբեջանցիներին հեշտ կարողանան հանձնել։ Այսօր նույնպես Լևոն Տեր-Պետրոսյանը դուրս եկավ, եթե նա դուրս է գալիս, ուրեմն Արցախի հարցով ինչ-որ բան է կատարվելու կամ ընդհանրապես վատ բան է կատարվելու Հայաստանի հետ։ Եվ Նիկոլին հրահանգներ տվեց, թե ինչ կատարի Նիկոլը, այսինքն Նիկոլը նույնպես նրան ծաղրացում է։ Նիկոլին դարձրել են Քրիստոսը, այդ կեղծ եկեղեցական կեղտոտ գրքի մեջ ինչ գրված է, Նիկոլին դարձել են այդ Քրիստոսը։ Ինչպես ձեր նախապապերին, պապերին ձեզ է ասվում, որ կգա ժամանակ, Քրիստոսը երևա երկնքում և երկիրը կվառվի, կրակների մեջ կփրկվեն միայն այս ինչները, այսինքն ոչխարները, ապա այսօր Նիկոլը ինչ կատարվում է, կգա ժամանակ, դա էլ կտեսնենք, կգա ժամանակ, ժամանակը կգա, այս էլ կանենք։ Եվ սա նույն քրիստոնեության խաբեությունն է, ինչպես Նիկոլն է կարողանում իր ճիվախ հալով 3.5 միլիոն և 10 միլիոն ընդհանրապես հայությանը մատների ծերին փորձի պարացնի։ Միայն Facebook-ում մեր տղաները գտել են 2139 Նիկոլի վկաներ, որոնք Նիկոլին գովաբանում են առավոտից իրիկում, Վարկաբեկում, տարբեր տեսակ իրական հայերի, որոնք հասկացել են Նիկոլի այս փուչիկը, որոնք առաջներում եղել են նաև Նարիմանովի Փեսայի Միշիկի մարդիկ, այսօր դարձել են նաև Նիկոլի մարդիկ, այդ նույն մարդիկը։ Դուրս է գալիս Նիկոլն ու Միշիկը ինչ-որ ազգակցական կապ ունեն, որ նրա վկաները դարձան այսօր նրա վկաները։ Նիկոլին պաշտպան են կանգնել ՀՀՇ-ն, ՀԿԿ-ն, մոտավորապես 21,000 մարդ Հայաստանում, վիզները դրած, պաշտպանում են Նիկոլին, որ Նիկոլին ոչինչ չկատարվի։ Ամուրսարի հանքի համար Նիկոլին պետք է ասել, փակ պրոցես է, ինչ այդ քիմնական պրոցեսը խնդրեմ կատարեք և ցույց տվեք, թե աթխոդները որտեղ է։ Քանի որ սա Հայաստանում Նիկոլը սրանով կկատարի, արդեն սպիտակ ցեղասպանություն, սա ավելի սարսափելի է, քան Լևոնը Մևոնը միասին կատարել են։ Քանի որ 30 տարիների ընթացքում Հայաստանի գազն ու հոսանքը, այդ լկտիները
ՀՀՇ-ը, ՀԿԿ-ը բոլորը գողացել են իրենց ազգու տակերով միասին, որը կազմում է մոտ 300 միլիոն ԱՄՆ դոլար։ Եթե Նիկոլը ժողովրդի կողմից ընտրված մարդ է, ելի հայ ժողովուրդ, քանի որ աղքատությունը Հայաստանում տիրում է եւ սա վիրավորական չի ենչում, ես դա միայն ֆակտերն եմ ասում, ապա պահանջեք Նիկոլին, որպիսի այդ բոլորը իրեն չմուծած գազի եւ հոսանքի գները մուծեն եւ ձեր հոսանքն ու գազի գինը մոտարապես 3 անգամ կեժանանա, քանի որ 30 տարիների ընթացքում նրանք մոտավորապես այսքան 300 միլիոն ԱՄՆ դոլարի գազ եւ հոսանքի վարձ չեն մուծել։ Բայց այսօր դուք կաք, սիրելի հայեր, բայց պարզ չի, թե դուք ով եք, քանի որ ձեր մատենադարանը եւ թանգարաններն էլ են գողացել։ Այսինքն մարդը կա, նրա անձնագիրը չկա, ինքնությունը հաստատող փաստաթուղթը չկա։ Սա ամենից սարսափելին է եւ իրավաբանական տեսակետից եւ պատմական տեսակետից։ Մենք արդեն այդ հայը չենք, եթե մեր մատենադարանը եւ թանգարանները գողացել են, ինչպես ԱԱՀ-ն նշեց, որ Սաշիկի եւ Միքանիսի մոտ եւ հայկական գորգեր եւ նկարներ են հայտնաբերված։ Հայկական կոնյակ, սա մեր ազգի բարձանքն է եւ եթե պետք է դառնա բրենդի, քանի որ մեր կոնյակը ավելի շուտ է գրանցված, քան ֆրանսիական կոնյակը, ապա սա ազգի ինքնասիրության հարց է, պետք է կամ թույլ չտալ, կամ այդ վայրերում, որտեղ ֆրանսիական կոնյակն է վաճառվում, չվաճառեն մեր կոնյակը, հրաժարվել Եվրոմիության այդ ստոր քայլից։ Ինչպես նաև Նարիմանովի ժամանակ մենք զիջեցինք Տոլման ադրբեջանցիներին, այդպիսով մենք կորցնում ենք մեր հայկական դեմքը։ Օգոստոսի 19-ին լրանում է Նիկոլի 100 օրը, տեսնենք Նիկոլը ինչ է ասելուն, նոր ինչ կատագերգություն ունի կամ նոր ինչ քայլեր է նա կատարելու, որպիսի ապացուցի, որ ամենացանկալի ծաղրացում ինքն է հայ ժողովրդի համար։ Քաղբանտարկյալներին գրավի դիմաց բաց են թողնում, խափանման միջածը փոխում եւ դա համարում է հեղափոխության հաղթանակ։ Եվ ոչ ոք Նիկոլին չի ասում, այլ լպիրջ տականք, ինչպես կարելի է մարդուն դա ցանկացած երկրում ընդունված է նույնիսկ մարդասպանին բաց թողնել մինչև դատը, եւ դու դա անվանում ես հաղթանակ։ Սասնա ծռերին եւ փորձում են ոչնչացնել, քանի որ նրանց մեջ կային նաեւ մի քանի դրածո անձնավորություններ, Նիկոլ, ոչ Նիկոլ, սերժականներ, ապա ինչ են կատարելու։ Եվ այդտեղ են սկսելու սադիստական քայլերը, սրան բաց թողնեն նրան, չէ, ինչպես Պավլիկը խոսեց, որպեսի Սասնա ծռերի այդ ամեն ինչը նույնպես փուչիկ դառնա։ Եվ ամբողջ Հայաստանի հին, ովքեր լափամանից օգտվել են կուսակցական եւ ոչ կուսակցական այդ ամբողջ բանդան, ատամները սրած պահում է Նիկոլի դիրքի ամրապնդումը Հայաստանում, քանի որ Նիկոլը իրենց գողացածը, իրենց ամեն ինչը լեգիտիմացնում է, օրինականացնում է այդ ամենը։ Եվ միևնույն ժամանակ Արցախի այս մասերը հանձնելու ժամանակ տեղի կունենա ԿԿԿՎ-ի 37 թվականը, մոտ 12,000 կռվող տղաների տարբեր պատճառներով, մի քանիսին կպցնելով պիտակ ՀԿԿ-ական կամ գողականներ, մաֆիոզներ կլսնեն բերդերը, կհանձնվի այս շրջանները եւ դրանով հարցը կփակվի։ Դրա համար Սերժ Նարիմանովն ասում էր. Երեք բան կա, որը ես չեմ կարող անել։ Առաջինը դա Արցախի հանձնում էր, Նիկոլը կհանձնի։ Երկրորդը ՀԿԿ-ի որոշ անդամների բանտեր են ետել, դա չեր անի դա, երբեք Նիկոլը դա անում է։ Եվ երեք լկտիների կառավարությունը եւ գողացածը լեգիտիմացնել, օրինականացնել, Նիկոլը դա փայլուն ձևով կատարում է։ Ինչի համար, այժմ կհասկանաք ինչ եմ ասում։ Եվ Սերժը եւ Ռոբերտը, դրանք փողոցային լակոտներ են եղել, միևնույն ժամանակ ԿԳԲ-ի լրտեսներ։ Փողոցում մեծացած տղաները մի քիչ ավելի շուստրի են եւ ավելի շուտ են ընկալում այնիշ կատարում է։ Եվ նրանք հասկացան, որ Լևոնը իր կառավարությունը հանձնում է նրանց նրա համար, որպեսզի իրենց պաստա Արցախի հանձնման համար, քանի որ Լևոնի տերերը Լևոնից պահանջում են Արցախը հանձնել։
Եվ Ռոբերտը այդտեղ փլստած հանձնեց Նարիմանովին, Նարիմանովը միայն 800 հեկտար նորից փլստաց, քանի որ երկուսն էլ խիտրի եւ նորից եմ ասում փոցային տղաներ էին, եւ նրանք այդ ամենը ծածկադմփոց անելով Հայաստանի ղեկը հանձնեցին Նիկոլ Փաշինյանին, ոչ թե հանձնեցին, այլ բերեցին, նստեցրեցին, ասեցին, արի այլ լակոտ, հիմա էլ դու նստիր։ Եվ Նիկոլը լինելով մամայի բալա ինֆուզորիա, նա կկատարի դա, նա նույնիսկ չի հասկանա։ Սերժն ու Ռոբերտը լավ հասկացել էին, որ եթե հանկարծ սրանք տան, հայերը աշխարի որ մասում է լինի, իրենց կգտնեն և կգնդակարեն։ Իսկ սրա ուղեղում դեռ դա տեղ չի հասնում, նա հրապուրված է Լևոնի տված փուչիկներով, այդ տներով, այդ մեքենաներով, պադավատներով, կաբինետներով, որ իրեն լսում են, նա այդքանը դեռ չի հասկանում, որ ինքը փուչիկ է տեղով, ինքը ոչնչություն է։ Եվ այդպես ոչնչություն նա եկա մի քանի կոպեկով այստեղ այնտեղ ծախվելով, ծախելով, և մինչև վերջ էլ իր գործողությունը կատարում է։ Դրա համար սելի հայեր, մենք պետք է այս փուչիկը շատ շուտ պայթեցնենք, որպեսզի ինքը մեր հայրենիքը չկործանի։ Հակահայեր, եթե ծախվասներին և ջհուդներին, ջհուդները և թուրքեր, ռուսներ 5% են, ծախվասները 10%, ապա բնակչության 85%-ին նրանք ցանկացած վայրում կարող են ճնշել, որովհետև ունեն 30,000 ոստիկանություն, զենքեր, գումարներ, մեքենաներ, ամեն ինչ, ամեն ձևով կարող են դա կատարել։ Դուք չհասկացաք ընդհանրապես կյանքի իմաստը։ Եթե մարդը գողանում է, քեզնից արդեն տարել է նա հեշտ ձևով քեզ հետ չի տալու։ Նույնը սրանք բոլորը գողացել տարել են, սրանք հեշտ չեն տալու, կամ պետք է իրենց սատկացնես, կամ իրենք քեզ պետք է ոչնչացնեն, կամ պետք է հարմարվես։ Սա է կյանքի օրենքը։ Դրա համար 90-ական թվականներին, երբ որ ասում էինք, և ես հատկապես ասում էի, այսպիսի քայլերի պետք է չգնալ, չէիք հասկանում, չէիք հավատում այս ամեն ինչին, մինչև չհամոզվեցիք, որ տարել են, բացի տանել են, նրանք նաև լկտիաբար ձեզ են վարկաբեկում, և այդ տարածը նրանք հետ չեն տալու։ Եվ Նիկոլին դրել են նրա համար, որ Նիկոլը լեգիտիմացնի, որպեսի աշխարհով մեկ գնան, որտեղ գնան արդեն իրենք լեգիտիմ, օրինական փող ունեն, և որքան էլ բողոքեք, չկարողանաք նրա առաջը առնել։ Եվ այս շմայս կոչված ազգությամբ թուրքին, ինչ են նրանք դրել, որ այս քայլը կատարի, օրենքի տարին համապատասխան զենքերը հանձնի։ Սա ոչ թե այս ցիրկը ԱԱԾ-ն կատարեց, որ շմայսը զենքերը հանձնի, այլ շմայսը ժողովրդին համոզեց, որ ժողովուրդ, վատ բան չկա, ԱԱԾ-ն այնքան լավ է վարվում, քիչ է մնում խորովածով, հետս էլ միսուն կապրանք դրեցին, տուն ուղարկեցին, որ տանն էլ ուտեմ խմեմ, ինչ զենք ունեք, տարեք, տվեք։ Այս հիմարությունը նման հիմարի հետ կատարել են, իբր ժողովուրդն էլ այնքան հիմար է, որ եթե զենք կա այս լկտիների, լրտեսների դեմ կռվելու, տանեն հետ տան ԱԱԾ-ին, և դրանով գոլ լինեն, որ օրենքի տառով այդ ամենը կատարել են։ Նման սխալներ են թույլ տալիս այդ տականք Լևոնյան Նիկոլյան կառավարությունը, և այս փոքրիկ սխալները նրանց համար ճակատագրական կարող են լինել։ Իսկ սա միայն այս ցիրկը կատարվեց նրա համար, որ բոլորին համոզի շմայսը, որ տարեք տվեք, օրենքի տառով ձեզ հետ ոչինչ չի կատարվի։ Նիկոլի Ասուլիսը, այս թվականի օրը դիտարկեք, լեգիտիմացնում են հանցագործությունները, և Նիկոլը լեգիտիմացնում է հանցագործներին։ Եվ այստեղ բազմաթիվ հարցեր կատարվեց, բոլոր հարցերը Նիկոլը շրջանցեց, Նիկոլը պատասխանեց, այդ հարցը կքննարկենք, դրա մասին գիտեմ, Լևոնը ինչ ասեց Արցախի հարցով, բոլորը ինձ տեղյակ էր, եթե պետ լինի նորից կհանդիպենք, բայց չշեշտեց, որ Լևոնը իմ նախահայրն է, բայց ինքը ով էր իրենից ինչ էր ներկայացնում, որ 30 տարվա այդ գաղտնի փաստաթղթերը Արցախյան հարցի, որ ինքը տեղյակ էր։ Այստեղ ինքը ապացուցեց, որ ինքը փուչիկ է, և իրեն փուչիկ դրած վիճակով, եթե այս նրա զրույցը
հասկացող մարդիկ ծայրի ծայր դիտեք այսօրվա ասուլիսը, կհամոզվեք, որ ինքը լրիվ փուչիկ է, եւ այս փուչիկը իրավունք չունի հայոց ղեկին գտնվելու։ Բացի դա, նա ծաղրացու է, ծաղրացուն իրավունք չունի նաեւ գտնվելու Հայաստանի ղեկին։ Եվ ամենակարևորը, նա բերանից թրծրեց, որ 2002 թվականին շարունակեց, որ իրեն կասկածում էին լրտեսության մեջ, շարունակեց և խոսքը փոխեց։ Բացի դա, Արցախի հարցում կոնկրետ ոչինչ չասաց։ Եվ ես կեսից եմ դիտել, չգիտեմ, միգուցե խոսվել է այդ մասին, բայց ապրիլյան պատերազմը այսօր Հայաստանի օդ ու ջրի նման համար առաջի հարցն է։ Եվ ժուրնալիստները, եթե հարցեր են տալիս, առաջի հարցը պետք է լինի դա. Ապրիլյան պատերազմը դա Սարկովի էր, մեղավորները Սերժ Նարիմանովից սկսած պետք է պատժվեն, թե չէ։ Այդտեղ Նիկոլի դիմակը կերևա և Սիրո Թավշյա հեղափոխությունը կլինի այն ժամանակ, երբ որ ինչպես հայ ժողովրդին են բռնաբարել, աննարգել, ունեզրկել, Նիկոլին էլ իր ընտանիքով այդ օրը որևէ մեկը դարձնի, և Նիկոլը սիրի իր ընտանիքին բռնաբարողներին, այդ ժամանակ Նիկոլի հեղափոխությունը կլինի սիրո ու համերաշխության հեղափոխություն, իսկ այս փուչիկը, որը Նիկոլը խոսում է, պետք է մի օր պայթեր, և այդ փուչիկը արդեն Նիկոլի պայթել է։ Բազմաթիվ հայեր արդեն հասկացել են, որ Նիկոլը ունի նաև պաշտպաններ բոլոր սայթերում, ամեն տեղ, բացի դա, Նիկոլը դա Լևոնի ծրագիրն է, Հայաստանը վերջնականապես սրընթաց տանելու դեպի կործանման։